Ողջունում եմ բոլորին հարգելի հետևորդներ, ձեզ հետ Խաչիկն է, այսօր որոշել եմ պատրաստել եգիպտացորենի պահածո ձմեռվա համար և կիսվել ձեզ հետ բաղադրատոմսով։ Պահածոյի համար մեզ անհրաժեշտ է իհարկե եգիպտացորեն։ Եգիպտացորենը կընտրեք կաթնային, ամբողջական հատիկներով, վերցրել եմ 5 հատ, շատ լավ լվացել եմ և նախօրոք եփել եմ 30 րոպե, մեզ անհրաժեշտ է աղ և շաքարավազ, և տարաներ, ուզում եմ ասել, որ տարաները ես նախօրոք լվացել եմ սոդայով, ստերիլիզացրել եմ գոլոշու վրա, իսկ ափարիչները եռացրել եմ։ Անցնում ենք գործի, եգիպտացորենի հատիկները զգուշորեն առանձնացնում ենք, կարող եք առանձնացնել այսպես ձեռքերի օգնությամբ կամ առանձնացնել դանակի օգնությամբ։ Աշխատում ենք, որ հատիկները լինեն ամբողջական, այսպես հանգիստ առանշտապելու առանձնացնում ենք հատիկները, որից հետո գտալի օգնությամբ եգիպտացորենի հատիկները լցնում ենք տարաների մեջ, տարաները չենք լցնելու ամբողջությամբ, այլ վերևի հատվածում պետք է թողնենք մի փոքր տեղ։ Այժմ կպատրաստենք մարինադը, եռման ջրի մեջ կլցնենք աղը և շաքարավազը և լավ կխառնենք, որից հետո նորից կեռացնենք 2-3 րոպե և կլցնենք տարաների մեջ։ Այսպես զգուշորեն կլցնենք ամբողջությամբ։ Որից հետո կվերցնենք հարմար կաթսա, կափարիչները մի թեթև, այսպես, շատ թեթև կփակենք, կաթսայի հատակին շոր կփռենք, տարաները կդնենք շորի վրա միմյանցից հեռու, և կլցնենք այնքան եռման ջուր, որ տարաները ծածկված լինեն գրեթե միջև կափարիչը։ Տվյալ դեպքում իմ մոտ տարբեր ծավալների տարաներ են, դուք կարող եք կամ վերցնել նույն չափսի տարաներ, կամ եռացնել առանձին կացաների մեջ, այնպես որ հեղուկը գրեթե հասնի կափարիչին։ Ես հիմա ցույց կտամ թե ինչպես։ Այսպես լցնում ենք և այս ամենը դնում ենք եռալու ևս 30 րոպե ցածր կրակի տակ։ Որից հետո զգուշորեն հանում ենք և լավ ամրացնում կափարիչները, որքան հնարավոր է ամուր, և թողնում ենք, որ տարաները շատ լավ սառչեն։ Եվ վերջ, անչափ համեղ եգիպտացորենի պահածոն պատրաստ է, անպայման փորձեք, ձեզ հետ Խաչիկն էր, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։